Կարել բոլորին ֆուտբոլը լինում է դիտելու համար, լինում է նաև լսելու։ ծա <coughs> լսելու ֆուտբոլն է։ Այն ներկայացնում եմ ձեզ ես Խաչարյան Գևորգը, ես կարող եք 1-1 տեսնել առաջին ալիքի ուղիղ եթերում, երբ բլուրերի 3-ը կոյան ցուղարկումից հետո ներկայացնում եմ մարզական նորությունները։ Ճանաչեցիք, չե։ Բայց իշ նորմալ է, շատ բան չեք գործել։ Զասլո ֆուտբոլի այսօրվա թողարկումը առանձնահատուկ թեմայի մասին է լինելու։ Մենք ապրում ենք պատերազմող երկրում ու փաստացի շրջանցել մեզ բարտադրված պատերազմի թեման ես չէի կարող։ Առաջարկում եմ քննարկել այն հասկայական ազդեցությունը, որը թողնում է պատերազմը սպորտի վրա, դիտարկելով ամենամասսայական մարզաձևը՝ ֆուտբոլը։ Թող ինձ ներեն՝ յուս մարզաձևերի ներկայացուցիչները, քանի որ սպորտին նայելու ենք ֆուտբոլի պրիզմայով, քանի որ ոդքի գնդակի ցավը լավ չափման միավոր, գոնե ես մինչ այս վա չեմ հանդիպել։ Պատրաստ եք, ուրեմն գնացինք։ поставим шатеры к ассеннес, нэг маджалин, ինչ ֆուտբոլ, ինչ սպորտ են նրա поводу շուտ շատ ներեխ էթիկական հարցերի է, է թարմացնում այո սպորտը կարելի է նաև շրջանցել բայց հավատացնում եմ որ մեծ հաշվով եթե վերցնենք ապա ոչ չի կարելի ընդրելով նման թեմա ես փորձելու եմ ահա որ հիմնավոր խոսել սպորտը չպետք է շրջանցվի շուտ քանի որ շատերի բարոյական անկալումների մեջ այն չի տեղավորվում ու եթե թույլ տան ինձ նման մարտիկ խոսել մի քանի րոպե ու սпасեն ապա ես դա նրանց կապացուցեմ Տեսել եք Արցախ TV-ի լուրերի ռեպորտաժը ռազմական սանիտարների մասին էր բժիշկների ու մեքենայովքեր՝ բաց դաշտում մնացած երկու զինվորականի փորձում էին դուրս բերել ճնամական կրակի տեսա դաշտից։ Իհեցիք այդ վիդեոն վիրավորներից մեկի մոտ էլ գերմանական հովաշուն։ Լավ-լավ ընթանում եմ, կարելի է ավելի բարձ ավչարկա էր երթապարում։ Հիմա երևի հաստացիք, չէ՞։ Զինվորներից մեկը փորձում է մտնել ու վազում, վազում կքանստուն վազում, ապա միուսների այդ միասին պատգարակով բերում են վիրավորներին։ Հիմա հարց Կակացկեն հագիստ կյանքի պայմաններում ինչ պետք է անի սովորական միջին վիճակագրական օրինակ Սանվելա Շոթա Արմենը որ կարողանա կերկնել նույն այդ ռազմական դաշտային պայմանների խնդիրները այսինքն վազի կքանստի ու դանի դա ոչ թե heavy-ev, մի կերպ թողնալով ու հոգնելով այլ հստակ ու միանշանակ շարժումներով պարզ ու շիտակ քայլերով որ ոդկա ոդկիտակ չեն կնի որ ցանկներով իրար չխփի ու շուրգա իհարկե պետք է գոն է շապատա 1 անգամ խաղա ֆուտզալ օրինակ պետք է Ափաթը գոնե 1 անգամ Բաքում Bisetkum փխելու փոխարեն վազի, վազի, շատ չէ 3.5 կիլոմետր։ Բավա հավատացնում են, դա բավական է ու այդ տղերքը ամեն մեկը կարողանան պատրաստ լինել ու առանց դպավորության, թե հեսա, հեսա 4 ժամ արդիք իրենց ձերքից ծած են թողնելու պատգարակը։ Գիտեք, որ parzapes 2 կիլոմետր վազելուց հետո հաջորդ առավոտյան կարող են ոդկերդ բռնվեն ու չկարողանան հասանկամ տեղից նորմալ վեր կենալ։ Դե գիտեմ, բոլորը դել ունեցել եք այդ ցավից ոդկերում, երբ նախորդ օրը մեխանիկինով էտեր օրինակի համար հետանիվեք։ Ել, չեք պատկերացնի բայց դա սովորական սպորտով չզբաղված մարդու ֆիզիկական անպատրաստվածություն բարձ ցուցանիշներ են ու ահա թե ինչու սպորտը չի կարելի շրջանցել Սպորտը քաղաքացիական կյանքի պատերազմն է։ Սպորտը կոփում է։ Սպորտը դարձնում է մա մարդուն ավելի ուժեղ ու վճռական։ Սպորտը նաև մեկ այլ կարևոր կոմպոնենտ ունի, որը հատկապես կօգներ մեր համացանցային շատ պանիկյոտ օկտատերի։ Վստահ եմ այս թողարկումը լսող մարդիկ կնովքեր գոն է քյանքում մի անգամ վճռորոշ ինչ որ ֆուտբոլային խաղ են ունեցել, որ մեկ գնդակի տարբերությամ բարտվելուց ա եղել իրենց թիմը, բայց THSIB-ի հարցը ա եղել, երբ պետք ա եղել բացառիկ պատվով դուրս գալ հարեւան շենքի տղերքի կամ կողքի քուչի հարեւան գյուղի հետ խաղում դա հավակվելնա նեղ մաջալին իսկ կյանքում քանի նման առիթալինում որը պարտադրվումա մա մարդկանց հավաքվել, հավաքվել մի տեղում առանց պանիկայի։ Ասեք, խնդրում եմ, չէ՞ չէ, իրո՞ք ասեք, երբ երթուղային տաքսու մեջ տենց բան լինում է, չէ՞, կամ սուպերմարկետում, երբ դիմակով նստած մարդիկ շնչում են փողոցի աղտեղությունը, իրեն նայում են մунаթով, երբ աղջիկները կանգարում, ալարում են 10 քայլ առաջ կատարեն։ Հասկանու՞մ եք մարդ տեսակի համար անբնականա դարձել արագ շարժվելը, վազելը կանայք միջին տարիքի չեն ցանկանում կանգռից 10 քայլ անկողմ կանգնեն, քանի որ ալարում են քայլել կամ էլ մի ի փոքր վազել։ Նրանք ոչ միայն չեն ցանկանում, այլև պարզապես չեն կարող։ Ֆիզիկապես դա նրանք չեն սովորը։ Իսկ եթե ռմբակոծություն լիներ,ի հարց եմ տալիս, այդ ո՞ր ֆիզիկական ուժերով են նրանք կարողանալու օգնել իրենց մեծերին, երեխաներին փորձելու են գրկեն ու դուրս բերեն, ասենք տանեն ապաստարան։ Այդ ուժերը ո՞թից չեն ընկնում։ Սուրբ ոգին չի բաժանում։ Սուրբ ոգին աստվածա արի չէ, նման մարդ կան, ասա թե նվեր տվել է, ուղեղա տվել։ Ու ֆիզիկական բնատուր առողջություն, որոնք նրանք պետք Ima futbol i Ֆուտբոլը մեր պես երկրում ամենաինստիտուցիոնալ ամուր հիմքերի վրա դրված մարզաձևն է։ Քանի որ Ե սպորտային լեգերող ու մեկնաբան եմ, ավատասնում եմ շատ քչերը, կան, ովքեր կարող են հպարտանալ իմ տեսածով ամբողջ Հարավպետությունում։ Օրինակ նույն Արցախում նախորդ տարի Լուսաբանոյի ճանաչված երկների Եվրոպայի առաջնությունում։ Գիտեք ինչու այնտեղ անցկացված մրցաշարը։ Քանի որ պատրաստ վիճակում գտնվող 4 խաղադաշտ կար, այսինքն ամբողջ Արցախում միջազգային նորմալ ընդունված ստանդարտներով միայն 4 խաղադաշտ կար ինչ եմ ասում խնամված նորմալ տեղը տեղին ու խաղալու համար պիտանի նորմալ 4 խաղադաշտ դու մտ շատա դա չնչինա դա նույննա ինչ չկա նույնը հայաստանի մասին է խոսքը ու դա այն դեպքում երբ եթե վերցնենք մեր մյուս մարզաձևերի հետ կթվա թե ֆուտբոլը ան հասանելի մարզունքերuma այսինքն բոքսի դալիչներ ու ռինգեր նույն այդ մակարդակից ֆուտբոլնա բացարձակապես չկա ցանարմարտիկան ֆուտբոլի մարզադալիչներ ու մարզումային պայմաններ դա իհարկե ես արդեն լողավազանի մասին չեմ խոսում հաստատում չկա միջազգային լողի մրցաշար անցկացնելու բոլոր ստանդարտների համապատասխան G1 լողավազան այո չկա կան վատ նմանակումներ 25 մետր երկարությամբ սղալ ցածկ արտակներով ու նման բաներով բայց ոչ ճիշտ մեծ ու ընթունելի որ ասենք գոնե այն ընթունի եվրոպայի լողի ոչ 16 տարեկանների առաջնությունը գեր կնում եմ չկա ու նորից ֆուտբոլ Կանի որ ֆուտբոլը միակն է, որը քիչ թե շատ ավելի լուրջ ենթակառուցվածքային իմքերի վրա է դրված մեզ մոտ։ Հնարավորություն եղավ 3 մարտաձ đấuում անցկաստնել Եվրոպայի առաջնության մինչև 19 տարեկանների եզրափակիչ փուլը։ Առաջին ու բացառիկ անգամ Հայաստանում գիտեք բոլոր տարիների խմբերում պայմանականորեն գլուխ пахելով, որ ասենք ամիսը մի 3 մարզմաներ կայանում, բայց նրանենք հաշվում, որպես ֆուտբոլոզ զբաղվող երեխա, քանի հոկեյ է զբաղվում ֆուտբոլով։ Ես չեմ սիրում նման տեքստեր գրելուց առաջ երկար բարակ երջանել որ իդիալական ճիշտ թվեր լինեն խելացի երևա վստ아ումի մի շողությանս բայց եթե այնից չի դավաճանում նմանների թիվը հայաստանում չի անցնում 6000 որովհետեւ դուք հասկանաք թե ինչ չնչին ու աննասելի ամոթալի թիվա դա parzapes asen որ իսլանդիայում որի բնակչությունը 300000 է ի կազմում մեզնից 10 անգամ ավելի քիչ լավ ու այնտեղ ֆուտբոլով նույն այն պայմաններում ինչ ասացի զբաղվում է ուշադրություն 23000 մարտ Դա գայտարակությունա, դա մեղմ է ասել գայտարակություն, դա բազորա, բազոր։ անիվորս երթ асоվածավ այս թվերը ասելուց հետո ես հիմա անցնեմ եզրափակի ճ խոսքից ֆուտբոլ մարզաձևի ամենահիմնական սյունը դա ակումբային ֆուտբոլն է ու ո մեរ ներքին առաշնությունը այս օրերին այն իրական շատ իրական ճգնաժամ ապրում այն պետք է ապրի ու ես հուսամ մեր ֆուտբոլային աշխարի պատասխանատուները կանեն առավելագույնը որpesի այն մնա կենթանի թե ինչու է դա կարևոր ես անկամ չեմ խոսում ակումները դրան ակադեմիաներ են որտեղ ծրծվում են ոչ թե պարզապես ապագա ֆուտբոլիստներ ու այդքան այլև բար զապես ապագայի սերունդն է այնտեղ առողջ մեծանում։ Ցավոք ունենք նաև անդառնալի կորուստներ։ Ավելի քան 1 ամիս արդեն տևող այս պատերազմի ընթացքում մարտի դաշտում ընկել են, են, են մի շարք ֆուտբոլիստ՝ տղերք, որոնց կորուստը անդառնալի է։ Ոչինչ փոխել չենք կարող ստեղծված իրավիճակում, սակայն կարող ենք պահպանել այն, ինչ ունենք։ Այս օրերին շատ է ասվել, որ մենք ավելի բարթ ու ցաներ իրավիճակներում ենք եղել։ Ղարաբաղյան առաջին պատերազմի տարիներին մեր երկրի ֆուտբոլի ներքին առաջնությունը կանք չի առել։ Այն անց խփան ու դեռ ավելին անցկացվել են ավելի ինտենսիվ խաղային գրաֆիկով ավելի շատ ակումների մասնակցությամբ աշխարհագրություն ավելի մեծ է աղել այսպես պայի հիշեցի ֆուտբոլի ֆեդերացիայի պաշտոնաթերթիվ ֆուտբոլի հերթական համար 1992 թվականի ընթացքում տպագրված մի այն երրորդ համարը, լուիս տեսած նույն դարva աշնանը, որտեղ տեղ էին գտել աշխնության արշնացյոն աշիվներ ու թիմերի կազմեր, իրադարձուններ եւ մի քանի այլ տվյալներ, ամենից շատ դերթում մի հուդված կար, որը այս օրերին հիշեցի, այն խորագրված է Պատերազմ եւ խաղ։ Լուսանեկար առանձին այս վիդեոյի վիդեոյի ներքևի հատվածում ես կտեղադրեմ։ Թվում է շատ բանալ բանեմ ասում, բայց դերթում խոսվում է թե ինչ կարող է որ է որպէսի ինտենսիվ պատերազմի հետ մեկտեղ շարքային մարթու համար առորյա կյանքի այդ པարս կողմը եւս շարունակի ապրել իր սահուն կյանքով ամեն տողը տպավորությունա թե հենց այսօրվա մասին նույն սկանդալները ոչ սպորտային պատահվสนու միջադեպերը ինչպես այսօրերին թիմեր որոնք չեն կարողանում խաղերը ներկայանալ ու կրում են տեխնիկական պատرتություններ ճիշտ եւ ճիշտ մեր օրերի մասինը մեր ֆուտբոլը դա էլ է ապրել ու մնացել է ապրել եւ ուրեմն կվերաապրի նաեւ այս իրավիճակը ցավոք կրկնում ենք ունենք զոհեր ունենք նաեւ կորուստներ ակումբի մակարդակով օրերս իր մրցելույթների դաթարացման մասին հայտարեց Գանձասար Կապան ակումբը որը երկար տարիներ արդեն իր գրանցումը տեղափոխել էր Երևան ու որքան էլ ան ան մեջ պահպանել է Կապան մասնիկը թիմը լեռրիվ երև Երևանյան էր դարձել այդ օնդեր ցանկը այդ դեպքում ցավալի է որ ակումբի հովանավորները որոշում կայացրին այն դուրս բերել առաջնության ու գավաթի խաղարկություններից դա էական կորուստ է նշված պատճառը թե գումարը դրամադրվելու ամայկական հիմնադրami վստահեմ Զանգեզուրի պղնձամոլիբ դենային ֆաբրիկայի պես հարուստ ընկերությունը որը հովանավորում եւ պաու մեր թիմը կարող էր երկրին ոկնել նաեւ հավելյալ ֆինանսների ներգրավmap ես չեմ նրանց գումարները ահշուղը ճիշտ հասկացեք սակայն 10 մեկ տղաներ, որոնց ցանկի իմաստն ու միակ առորյան եղել է սպորտ, այժմ ապարտա դրվել են պարապուրթի, կարծում եմ ու դա նվազագույնը ճիշտ չէ։ Ամեն մեկս պետք է անենք մեր գործը։ Լրագրողը պետք է նորոցուն աղօթից, լեսարը պետք է լեսարությունանի մարզիկը զբաղվի սպորտով։ Պատկերացրեք պատերազմող երկրում մտնեք փուր ու ասեք, «Ահա, փողը տալիս եմ ինձ հացտու»։ Հացտուքնել ասի, ճիշտն ասած հաց թխելու ապարատը վաճառեցինք Իրանին, գումարն էլ տվել ենք հիմնադրամին։ Կասեք նախորդի իմ խոսքում պատճառաբանեցի թե որքան կարևոր է պետության կենսական ուղիների ապահովում, այնքան այնպեսի առանձնահատ զապա ապահովում է ապրստով հարյուրավոր ընտանիքներին Այսօրվա ասելիքս այս սկաններ, կարծում եմ դիտարկումները ու դրանց կարևորությունը դուք եւս կգիտեք։ Կարթիկները կարող եք գրել YouTube-յան edgy վիդեոյի tag գտնելու memberNameLink բանությունների հատվածում, որոնք ես բոլորներ կարդում եմ ու իհարկե կարող եք լսել նաեւ Մխիթարյանի ու Արդամյանի մասին իմ նախորդ թողարկումը։ Այնտեղ քննարկում ենք թե ինչու նրանք չեն խաղում հավակականում այնպես ինչպես դա անում են իրենց TVNI-ի կազմերում։ Գրեք նաեւ թե ինչ թեմաներով կցանկանայիք, որ ես թողարկումներ պատրաստեմ ու առասարակ սիրեք սպորտն ու առողջ եղեք։ Ես օնակում եմ իմ գործն անել խորհուրդ եմ տալիս նաև ձեզ քանի որ մի բանում ես ոչ մի կասկած չունեմ menk հավցելու ենք